ինչ վերաբերվում է մեր սիրելի բուժաշխատողների աշխատավարձերին, փոխհատուցման չափերին, ասեմ, որ այո, առաջին 2 ամիսներին որոշակի աշխատելավոճի նոր այս համակարգը անսովոր էր թե բուժաշխատողների համար եւ ժամանակ պահանջվեց, որ նրանք փաստացի մուտքագրեն իրենց կողմից ապահովագրվածների ծառայությունները եւ այս պահին մենք աշխատավարձերի մասով ըստ էության բավարար ավելացումներ ունենք։ Արդյոք սա մեր երազանքի չափն է, իհարկե ոչ, բայց տեսեք, միայն ապահովագրության ներդրման արդյունքում մենք միջինում առաջնային օղակում 30-ից 40%-ի աշխատավարձի աճ ունենք։ Սա նշանակում է, որ բոլոր բժիշկներին է բարձացել, սա նշանակում է մեծամասամբ բոլորինը բարձացել է, բայց լինում են առանձնակի ամբուլատորիաներ, ովքեր օրինակ ունեն որոշակի ֆինանսական բարդություններ նախկինում կուտակած պարտքերից եւ պարտքերը վճարում են, որպեսզի արդեն առողջացած կարողանան բավարար հավելյալ գումարներ վճարել իրենց ուրեմն մասնագետներին։ Ես ասեմ, որ սա վերաբերում է ոչ միայն բժիշկներին, այլ նաև միջին բուժանձնակազմին։ Այստեղ հարց ունենք, որ մենք անցել ենք արդյունքային աշխատավարձի տրամաբանությանը։ Բժիշկը, նեղ մասնագետը, եթե չի սպասարկում եւ որևէ պացիենտ օրվա ընթացքում չի ունենում, այո, նա աշխատավարձի առումով կունենա բարդություններ։ Կամ եթե աշխատում է 3 ժամ օրինակ, այո, նրա աշխատավարձը ըստ էության չի կարող երևի թե բավարարել։ Բայց մեր բոլոր նեղ մասնագետները, ովքեր որ ունեն ծանրաբեռնվածություն, նրանց աշխատավարձը անգամներով աճել է։ Մեր ակնաբուժների, նյարդաբանների եւ էլի շատ մասնագիտություններ ունեցող անձանց աշխատավարձը չեմ ասում տոկոսով, անգամներով աճել է, ինչը հենց մեր նպատակն է եղել։ Այո, դիմելության հաշվին, նրա հաշվին, որ նախկինում, օրինակ, նյարդաբանը կսպասարկեր 1 հոգու թե 1000 հոգու, ստանում էր բանով իրեն կցագրված անձանց հաշվարկով, միջին հաշվարկային աշխատավարձ, ասենք, չգիտեմ, 200,000 դրամ, կչարչարվեր, թե ոչինչ չեր անի, դրանից իր աշխատավարձը ըստ էության չէր փոխվի։ Բայց հիմա նյարդաբանը ելնելով նաև իր մասնագիտական որակավորումներից եւ երբ որ մարդիկ գնում են իր մոտ խորհրդատվության, ասում եմ, հնարավորություն ունի կրկնապատկելու անգամներով ավելացնելու, ունենք մասնագետներ, ովքեր 1 միլիոն դրամից ավել աշխատավարձ են ստանում պոլիկլինիկական օղակում։ Ես դες ասեմ, որ նաև մեր ֆտիզիատրների, տուբերկուլյոզի հիվանդներին սպասարկող անձանց համար, ինչպես ես խոստացել էի, մենք նրանց արդեն ունենք տվյալներ, ովքեր են ուզում վերապատրաստվեն, մենք նրանց կընդգրկենք նպատակային ծրագրերում, իսկ այս ընթացքում է որոշ ամեն պոլիկլինիկայի հնարավորություններից ելնելով եւս ժամանակավոր լուծումներ ենք գտել, որպեսզի նրանք ժամանակ ունենան վերապատրաստվելու։ Այսինքն ես բոլոր հարցերը մեծամասամբ լուծված են։ Հերթերի Դե ընդհանուր առմամբ գործում է նվազագույն աշխատավարձի կանոնը եւ սա էլ կապված է հաստիքից։ Շատ դեպքերում մեր պոլիկլինիկաներում անձինք ամբողջ հաստիքով չեն աշխատում, այսինքն ամբողջ ժամով չեն աշխատում։ Սա էլ է իհարկե ազդում աշխատավարձի վրա։ Այսինքն աշխատավարձի չափը մեծամասամբ կախված է անձից, թե ինչքան ծանրաբեռնվածություն կունենա այդ անձը։ Ինչ վերաբերում է հերթերի, ասեմ, որ ինչպես նշեցի, վերջին 1 շաբաթվա ընթացքում մենք զգում ենք դիմելության այսպես կայունացում եւ ինչ որ առումով նաեւ թեթևացում, բայց այս ընթացքում էլ ուրեմն առաջնային օղակում մեր միջին սպասելու ժամանակը չի անցել 2 շաբաթը, այո մենք ունենք թերապևտներ, ովքեր որ շատ պահանջված են եւ այո նրանց մոտ կարող է անհատ թերապևտների մոտ ավելի երկար լինի սպասման ժամանակը, բայց միջին հերթագրման ժամկետը 2 շաբաթ է, ինչը համարվում է շատ լավ ցուցանիշ։